Խոսքիս վերնագիրն է Սեր ունեցողի պտուղները։ Սեր ունեցողի պտուղները։ Կարդում եմ մեկ համար առաջին Տիմոթեոս նամակից առաջին գլխի 5 և 6 համարները։ Առաջին գլխից 5-րդ և 6-րդ համարները։ Իսկ պատվիրանքի վախճանը սերն է, սուրբ սրտից և բարի խճմտանքով և անկեղծ հավատքից, որոնցից ոմանք խոտորելով ուն այն խոսքերի ետևից գնացին։ Իհարկե այս համարի մեջ կուզեմ նախ այս խոսքերով տեսնենք ինչ սիրո մասին է խոսքը, որովհետև այս աշխարում այս սեր ասելով լրիվ ուրիշ բան են մարդիկ պատկերացնում, աղավաղված, նույնիսկ ամոթալի են առարկները, ասում են սիրահետեցին և այլ և այլ, դրա մասին չէ խոսքը։ Սուրբ սիրո մասին խոսք է սա, որը սուրբ սրտից է, բարի խճմտանքից և անկեղծ հավատքից։ Միաստվածային սուրբ անարած սիրո, որ դիմացինի սրբության մասին է մտածում, դիմացինի նկատմամբ չար բան չի խորհում։ Այսպես է ասում, այս սերը այսպիսին է, կարծես պատվիրանի վերջը, երևա, պատվիրանի վախճան, որոնցից ոմանք խոտորելով ուն այն խոսքերի ետևից գնացին։ Պաստորեն, այս սուրբ սերը ունենալը մեծ ուժ է մարդուն, որպեսի կարողանա ճշմարտության մեջ մնա, այն, որ Աստծո պատվիրաններով մանրամասնությամբ չկարողանա տեսնել, սիրուց դրդված կարողանա տեսնել, այս միտքս ավելի հասկանալու, ավելի նրբությամբ տեսնելու համար, կարդում եմ ևս մեկ համար, Ռոմեացիից նամակից 13-րդ գլխից 8-10 համարները. Ոչ ովի ոչինչ պարտական չմնաք, բացի իրար սիրելուց, որովհետև ընկերին սիրողը օրենքը կատարել է։ Վասնզի, այն մի շնանար, մի սպանիր, մի գողանար, մի սուտ վկայիր և մի ցանկանարը և ուրիշ ինչ պատվիրանք էլ որ կա, այս խոսքումն է բովանդակվում, քո ընկերին սիրիր քո անձի պես։ Սերն իր ընկերին չար չի անի, ուրեմն օրենքի լրումը սերն է։ Այսպես ասենք շատ հարցեր կան, նուրբ հարցեր, որ մարդը, երբ որ սիրուց առաջնորդված, սուրբ սիրուց առաջնորդված է ապրում, կարողանում է ճիշտ վարվել, այն էլ, որ ասենք օրենքից լուսավորված լինելով շատ նուրբ հարցեր մանրամասն չի կարողանում տեսնել օրենքի մեջ, բայց դրա լրացնողը սերն է։ Մարդը կարողանում է հասկանալ, որն է ճիշտ Աստծո կամքը դիմացինիս հետ վարվեմ։ Եվ եթե սերը չունենա մարդը, սակայն օրենքի պահանջներ ներկայացնի դիմացիների նկատմամբ, կարծես արդարության նախանձավոր, արդարությունն առանց սիրո մարդուն դարձնում է անողորմ։ Անողորմ մարդ, և ինչ որ մարդ ցանի, այն էլ պիտի հնձի։ Անողորմ մարդկանց անողորմ դատաստան պիտի լինի։ Առաջին չարիքը, զրկանքը կքաշի այն մարդը, որ աստվածային սիրու սեր չունի։ Առաջին վնասը մերն է։ Երկրորդ վնասը մեր շրջապատին մեջ ենք ունենում, սխալ վերաբերմունքներ ունենալով հանդերձ։ Դառնացնում մեր միջավայրը, դառնացնում մեր ընկերների կյանքը, մեր ընտանիքները, աշխատանքային շրջապատը։ Դրա համար ասում եմ, ոչինչ, ոչ ով ոչինչ պարտական չմնաք, ոչ ովի ոչինչ պարտական չմնաք, բացի իրար սիրելուց, պարտական եք իրար սիրել, պարտական եք իրար նկատմամբ սիրուց առաջնորդված վարվել։ Սերը իր ընկերին չար չի անի, եթե չար է անում, սիրուց չէ, Աստուց չէ։ Ուշադրություն դարձրեք, այստեղ ասում է օրենքի լրումը սերն է և օրենքից մի քանի բաներ է ասում, վասնզի այն մի շնանար, մի սպանիր, մի գողանարը և մի սուտ վկայիր, մի ցանկանարը և ուրիշ ինչ պատվիրանքներ էլ, որ կան այս խոսքում էլ բովան, այս խոսքում է բովանդակվում, քո ընկերին սիրիր քո անձի պես։ Այստեղ չի կարող թվարկել,
Arakyalı bolor patviranlere vor Աստված տվել է մարդուն ճշմարտության ճանապարհը հասկանալու, ճիշտ վերաբերվելու ընկերոջ հետ։ Համարոտ է ասում, եւ ուրիշ ինչ պատվիրանքել էր որ կան այս խոսքերում։ Այո, Սուրբ Գրքում շատ շատ պատվիրաններ կան, որ սիրուց դրդված մարդը կատարում է։ Ասենք օրինակ տեսեք, որ միտեղ խոսում էր Տերը իր աջ կողմեններին ասի, երբ որ սոված էի հաց տվեցիք, ծարավեի ջուր տվեցիք, այս մարդիկ ասում են, մենք երբ տեսանք ես այս վիճակում եւ արեցինք, ասում այս փոքրերից մեկին արած, ինձ արած։ Սեր ունեցող մարդը վարվել է Աստծո կամքի համեմատ, եւ Տերն ասում է, եկեք իմ հոր օրհնվածներ, վարձ կստացեք ձեր այդ բարի լավ պտուղների համար։ Սիրուց առաջնորդվող, սիրով լցված մարդը ունենում է այս օրհնյալ պտուղները, նա պատվիրաններ է պահում, բարի պտուղներ է ունենում, կամ պատվիրաններ, որ մարդը պահի, առաջին հայացքից կարծես մի ձևի կարծես վատ թվա, բայց ուշադրություն դարձրեք, դրա մեջ էլ սեր կա։ Օրինակ խրատը, որ շատ անգամ մարդկանց խրատելու այս ծառայությունը կատարում են պաշտոնյաներն Աստծո, եկեղեցու առաջնորդներ։ Առաջին հայացքից ասում է, խրատ ընդունելը դժվար է մարդու համար, որովհետև խրատը մի առաջին հայացքից ցավ է պատճառում, բայց հետո կարդամ այդ հատվածը Եբրայցի նամակում 12-րդ գլխից կարդում եմ, ուրեմն 5-րդ համարից կարդում եմ. Մոռացանք այն մխիթարությունը, որ ձեզ հետ ինչպես որդիների հետ խոսում է ին որդյակ, մի անարգիր տիրոջ խրատը և ոչ էլ վհատվիր նրանից հանդիմանված ժամանակդ, որովհետև Տերը նրան սիրածին խրատում է, նացեցում է ամեն որդի, որ խրատում է. Եթե խրատին համբերեք, Աստված ձեզ ինչպես որդկանց հետ կվարվի, որովհետև որ որդին է, որ հայրը նրան չի խրատում։ Բայց եթե առանց խրատի եք, ուրեմն, առանց խրատի եք, որին ամենը մասնակից եղան, ուրեմն խորթ եք և ոչ որդիք։ Նաև մենք մեր մարմնավոր հայրերը խրատող ունենալով նրանցից ամաչում ենք։ Չէ՞ որ առավել ևս պիտի հնազանդվենք հոգիների հորը և ապրենք, որովհետև սրանք մի քիչ ժամանակ իրենց հաջող երևեցածի պես խրատում են, բայց նա օգտի համար է, որ նրա սրբությունն ընդունենք, և ամեն խրատ նույն ժամանակին ուրախություն չի երևում, այլ տրտմություն, բայց հետո նրանով արժվածներին արդար խաղության պտուղ է վճարում։ Այո, կան խրատներ, խիստ հանդիմանություններ, ասում է նույնիսկ նա ծեծում է ամեն որդու, որ ընդունում է։ Իհարկե մենք գիտենք, հայրը ծեծել նկատի ունի ինչ որտեղ խիստ վերաբերմունքներ, բայց ինչ է ասում, սա հենց սերն է, եթե մարդը խրատ, խիստ հանդիմանությունների արժան է և չկա դա, զրկված է, խորթ է, խորթացած է Աստծո համար, Աստված թողել է մարդուն, մարդը խիստ դժվարությունների, սխալների մեջ գնա, պատկերացրեք և այդ խրատը սեր, սիրո այդ վերաբերմունքը, որ առաջին հայացքից ցավոտ է թվում, չլինի, կկորչի, բայց հայրը, որ սիրում է, խրատում է, մինչև անգամ ծեծում է։ Այս խրատները, այս խիստ վերաբերմունքները, որոնցից կարող է մարդը վհատվել, ինչպես այստեղ է ասում, ոչ էլ վհատվիր նրանից հանդիմանված ժամանակդ, այնպիսի վերաբերմունք կարող է լինել, որ նույնիսկ կարող ես վհատվել, այս վերաբերմունքներն արտահայտվում են եկեղեցու առաջնորդների միջոցով։ Հայրը քեզ ինչպես պիտի խրատի, եթե ոչ իր ընտրյալ ծառաների միջոցով։ Եվ սա Աստծո սիրո վերաբերմունքն է։ Մենք, եթե ուշադրություն դարձնենք, տիրոջ ճանաչող, տիրոջ սիրողը հասկանում է, սա սիրո քաղցր վերաբերմունքն է։ Եվ եթե Տերը ունի ծառաներ և սիրում են ինձ, նրանց կյանքում այս սիրո սեր ունեցողի պտուղը պետք է երևա։ Արժան եմ խրատի հանդիմանության, ինձ պետք է խրատեն, հանդիմանեն։ Նույնիսկ եթե
Այնպիսի վերաբերմունք է պահանջում, որից ես պետք է կարող է վհատվեմ, բայց այդ պահանջը պիտի կատարեն, դա հրաման է Աստծուց։ Եղել են մարդիկ, որ ինձ հետ խոսելուց, խոսել են այսպես, ասենք, եղբայր ջան, դու որ մեզ խրատում ես, մենք ավելի հեշտ ենք քեզ լսում, բայց մարդիկ կան, որ շատ խիստ են վերաբերվում, մեզ համար ծանր է, դժվարանում ենք, շատ մարդիկ վիրավորվում են, իմ պատասխանն այս է եղել, ես իմ չափով եմ արել, այն խիստ վերաբերմունքը, որ պետք էր լիներ ու ես չեմ կարողացել անել, այն մարդն է արել, որ ունեցել այդ շնորհքը, այդ պակասությունը լրացրել է, դա ոչ թե մեղք էր, հանցանք էր, այլ իմ կողքին մի ուրիշ պաշտոնյա, մի ուրիշ ընկեր ծառայող լրացրել է, որ անձնավորությունը, որին խրատ էր պետք չկորչի, այլ օրհնություն ստանա, եւ ստացել է, եւ շատերն ուրախացել են, ասեն եղբայր, եթե մյուս եղբորդ, մյուս պաշտոնյայի խիստ խոսքը չլիներ, ես չէի կարող ուղղվել, սա սիրո մի պտուղ է, սիրուց ծնված պտուղ է, որ պաշտոնյաների ծառայության մեջ է արտահայտվում, եւ մենք էլ դա պետք է ընդունենք, որպես թե մեր հորից խրատ, եւ չվհատվենք, եւ եթե հանդիպում եմ ես մեկին, որ վհատված է, թուլացած է, ասում եմ, ես վիրավորվեցի, իմ հովիվը ինձ հետ խիստ խոսեց, եթե սիրում ես ընկերոջդ, դու էլ այնպես պիտի անես, որ նորոգվի եւ հայրական, իր երկնային հոր վերաբերմունքը ընդունի, ոչ թե վերք դառնա եւ կորչի։ Սա լուրջ հարց է, եւ եթե մարդը վիրավորվածի վերքը փորում է, խորացնում վիրավորվածի վերքը, տանում է կորուստի սահման, հասցնում, արյան պատասխան կտա, վտանգավոր է, չի կարելի։ Ուշադրություն դարձրեք, նորից Հռոմեացի նամակում խոսք ասում է, սերը օրենքի լրումն է, իմաստություն է տա, կարծես իմաստության ակունք լինի սերը, որ ճիշտ վարվես այդ վիճակում, օրենքի լրումը սերն է, կարողանաս ճիշտ մոտենալ եւ դիմացինիդ բժշկություն եւ օրհնություն լինես, լինես դու օրհնություն։ Սուրբ սիրո մեջ կա գիտություն, այն պահին, որ դու օրենքի մանրամասնությամբ չես կարողանում լուսավորվել, ինչ անես, սիրո մեջ կա գիտություն եւ դու կարողանում ես սիրով վարվել այնպես, որ դիմացինդ օրհնություն ունենա։ Այո, նաեւ կա ուժ, կարծես մի շարժող ուժ, մարդուն առաջնորդող ուժ, որ մարդը կարողանա ամեն, կյանքի ամեն հարցերում ճիշտ վարվել։ Այն սիրո մեծությունը, կարծես պտղաբեր, պտուղներով լի օրինակները ցույց է տալիս Պողոս Առաքյալ առաջին Կորինթացի 13-րդ գլխում, առաջին համարից կարդում եմ, եթե, ուրեմն, արագ կկարդամ մինչև վերջ, եթե մարդկանց և հրեշտակների լեզուներով խոսեմ, բայց սեր չունեմ, ես եղած ձայն հանող պղինձ կամ հնչեցող ծնցղա, եւ եթե մարգարեություն ունենամ եւ գիտենամ ամեն խորհուրդները եւ ամեն գիտությունը, եւ եթե ամեն հավատքը ունենամ մինչեւ սարերն էլ տեղափոխելու, բայց սեր չունեմ, ոչինչ չեմ, եւ եթե իմ ամեն ապրանքները աղքատներին ուտեցնեմ եւ իմ մարմինը մատնեմ, որ այրվի, բայց սեր չունեմ, ես ոչինչ օգուտ չեմ ունենա։ Սերը երկայն ամիտ է, քաղցր է, սերը չի նախանձում, չի գորոզանում, չի հպարտանում, չի լրփանում, ուշադիր եղեք այս արտահայտություններին, սիրո դրծնցից ասես բխող պտուղներ են, որ մարդկանց կյանքում պիտի երևա, չի հպարտանում, չի լրփանում, իրը չի որոնում, չի գրգռվում, չարը չի մտածում, անիրավության վրա չի ուրախանում, բայց ուրախանում է ճշմարտության հետ, ամեն բանի դիմանում է, ամեն բան հավատում է, ամեն բանի համար հույս ունի, ամեն բանի համբերում է, սերը երբեք չի վերջանա։ Եթե մարգարեություններ կան, կխափանվեն, եթե լեզուներ կլռեն, եթե գիտություն կխափանվի, որովհետև փոքր շատ է գիտենք եւ փոքր շատ է մարգարեանում ենք, բայց երբ որ կատարյալը գա, այս փոքր շատ են կխափանվի,
Երբ որ երեխայի երեխայի պես է խոսում, երեխայի պես է մտածում, երեխայի պես է համարում, բայց երբ որ մարդ եղա, չափահաս եղա, այն երեխայության բաները խափանեցի, որովհետև հիմա ներկաս հայելու մեջ եմ օրինակով տեսնում, բայց այն ժամանակ դեմ առ դեմ, հիմա փոքրի շատ եմ տեղյակ, բայց այն ժամանակ կգիտենամ ինչպես գիտեցված եմ, ապա ուրեմն մնում է հավատք, հույս, սեր, եւ այս երեքը սրանցից մեծը սերն է, սրանցից մեծը սերն է, եւ սիրո այս պտուղները հավատացյալ մարդու կյանքում պետք է աճեն, Երևան, երկայնամտությունը, քաղցրությունը, այդ քաղցր վերաբերմունքը եւ նախանձն ու գոռոզությունը պետք է օրեց օր սրբվի մարդը այդ անորեն հպարտ եւ չարպահվածքներից։ Եվս մեկ օրինակ, որպես օրինակ սիրով լցված մարդու, որին համարում էր Աստված արդար մարդ, կկարդամ եւ կավարտեմ։ Ուշադրություն դարձրեք, երբ որ Հովսեփը եւ Մարիամը նշանված էին եւ ասում է Մարի, կարդում եմ Մատթեոս ավետարան առաջին գլխի 18-ից 20 համարը. Հիսուս Քրիստոսի ծնունդն այսպես էր. Այսինքն նրա մայրը, Մարիամը նշանված լինելով Հովսեփին, դեռ մինչև նրանց իրար մոտ գալը, Սուրբ Հոգիից ցեղացած գտնվեցավ. Եվ նրա մարդը, Հովսեփը, արդար լինելով եւ նրան խայտարակել չուզելով, խորհեց ծածուկ արձակել նրան. Եվ մինչդեռ նա մտածում էր այս, ահա տիրոջ հրեշտակը երազում երևեցավ նրան եւ ասեց. Հովսեփ Դավթի որդի, մի վախենար քեզ մոտ առնել քո կին Մարիամին, որովհետեւ նրանում ծնվածը Սուրբ Հոգուց է. Ասում է, Հովսեփը արդար էր, նաեւ մի բան ուներ իրենում, որից դրդված չէր կամենում խայտարակել իր նշանածին, իր կնոջը, իր նշանածին, չէր կամենում խայտարակել եւ որոշեց ծածուկ արձակել։ Այսինքն ինչ էր այս որոշումը, ծածուկ արձակելը ո՞րն է, ի վերջո նա չէր կարող ծածկել նշանածի հղիությունը, նա ակնհայտ էր երևալու, պետք է զավակ ծնվեր, երեխա ծնվեր, ծածուկ խոսքը վերաբերվում է, որ պատճառը չէր հայտնելու, մարդիկ կվերագրեին, որ Հովսեփից է եղիացել եւ նա ձայն չէր հանելու, ծածուկ էր պահելու սա, նա այսպես էր մտածում, որ այսպես անեմ, ծածկեմ, մինչդեռ նա մտածում էր, տիրոջից հայտնություն առավ, ինչ անի, իրական վիճակ ինչպես է, Մարիամը մաքուր անձնավորություն է, ուշադրություն դարձրեք, սա սիրո պտուղ է, Աստված օրհնի մեզ բոլորիս, առաջին հայացքից տեսեք, օրենքի մեջ, օրենքը սիրուց էր ծնված, այսպես էր ասում օրենքը, եթե մեկ հայտնապես շնության մեջ բռնվի, պետք է քարկոցվի, բայց ավելին էր հասկանում օրենքի խորությունը, օրենքի լրումը կար այն սիրո մեջ, որ ուներ Հովսեփը, եւ արտահայտվեց նրա կյանքում եւ առաջնորդվեց Աստծո առաջնորդությամբ, սխալ բան չարեց։ Տեր օրհնի մեր բոլորիս, ժողովուրդ, մենք եթե տեսնում ենք այս պակասությունը, պետք է խնդրենք, իհարկե բոլորս ունենք այս պակասությունը, սերը սա մի, այսենց ասեմ, մի որակ է, որ մարդը օրեց որ պիտի աճի այս որակի մեջ, ամեն օր պիտի աճի, միջև հասնի կատարելության, ինչպես Տերը մեզ սիրեց, մենք էլ իրար սիրենք այս որակին, ինչպես Տերը կատարյալ օրենքը պահեց, մենք էլ կատարյալ օրենքը պահենք, սիրո մեջ կա օրենքի լժումը, ուշադրություն դարձրեք, եթե տեսնես քո ընկերը մեղանչելիս, գնա եւ ասա, սա սիրո վերաբերմունք է, օրենքը, օրենքի լժում, շատ հարցեր, որ այ պատվիրաններ, որ Աստված տվել է, սիրուց դրդված մարդը ամենը կանի ճիշտ ձևով, ճիշտ առաջնորդությամբ, թող օրհնի մեզ Աստված բոլորիս, եւ խնդրենք Տերը բոլոր ինձանից սկսած, Տերը իր Աստվածային սիրով լցնի մեզ, իր կատարյալ սիրով, այն սիրով, որ Հիսուս Քրիստոսն ունի մեր հանդեպ, աղոթք անենք։